Ողջույն ձեզ։ Հրուստատիտողը հարցնում է, թե արդյոք ճիշտ է, որ քրիստոնեության մեջ կա հոգևոր հայրենիք, ծեվակերպում կամ գաղափարը։ Այո, քրիստոնեության մեջ նման ծեվակերպում կա եւ հոգևոր հայրենիք ասվածը հատկապես մեզանում հայերի սպարակ գայգին հաստատվեց կամ իր սկիզբը առավ քրիստոնեությամբ, որովհետեւ Ա, հայրենիքի նկատմամբ սերը, հայրենասիրությունը, անկախ քրոնիկան ուղուցներից եւ քրոնական պատկանելությունից միշտ էլ ոչ միայն մեր ազգի բարაგային, այլ առհասարակ միշտ էլ եղել է կարևոր, միշտ էլ եղել է, է իմաստավորված, արժեվորված եւ բնական է որ շատ հաճախ մարտիկ հայրենասիրությունը չափում են կամ հայրենասիրության դիտույթում հատկապես կարևորում են ռազմական հաջողությունները, տարածքների նվաճումը, ինչու՞ չէ նաև տնտեսական զարգացումը, աշխատային կրթական ձեռքբերումները եւ այլն։ Բնականաբար յուրաքանչյուր ազգի բարագային այս ամենը շատ-շատ կարևոր են, երբ որ երկիրը, երբ որ հայրենիքը հզոր է ռազմական առումով, տնտեսական առումով, աշխատային ու կրթական առումներով։ Սակայն খ্রিস্টանությունը մեկ ուրիշ կարևոր շեշտադրում արեց, որով ել ավելի ընդգծեց հոգևոր հայրենիքի խորությունն կամ գաղափարը առհասարակ։ Այս դեպքում մենք գործ ունենք հետեւյալ իրականության հետ։ Երբ որ մենք ասում ենք հայրենասիրություն, հասկանալի է, որ այստեղ երկու կարևոր բաղադրիչներ կան՝ հայրենիք եւ սեր։ Ու մենք շատ հաճախ խոսում ենք հայրենիքի մասին ինչը հայրենիքը ինչպիսին է մեր վերաբերմունքը հայրենիքին ինչպիսին պիտի լինի հայրենիքը եւ այլը սակայն շատ ավելի քիչ խոսում ենք սիրո մասին որովհետեւ երբոր մենք խոսում ենք հայրենիքի մասին Ի շատ հաճախ ընդհանուր ու վերացական ձևակերպումներով սա ճարզ է սա հստակ է շատ գեղեցիկ կարելի է ձևակերպել թե ինչ է հայրենիքը առհասարակ ինչպես որ բոլոր ժամանակներում այնպես նաեւ հիմա մենք երբ որ ասում ենք հայրենիք, նկատուն ենք հողը, ջուրը, մեր երկիրը, սա մերն է եւ այլն։ Բայց շատ կարեւոր է նաեւ անդրադառնալ մյուս բաղադրիչին, բաղադրիչին, հատկապես այս տիրույթում կարեւորելով սերը, որովհետեւ այստեղ երբ որ մենք խոսում ենք սիրո մասին, այս դեպքում մենք գործ ունենք կոնկրետ անհատի հետ։ Բա, Եթե այլ կերպ ձևակերպելու լինենք, ասեք շատ հաջող հայրենասիրություն ասելով կամ հայրենիքին խոսելով մենք երկու կարևոր իրողություններ պիտի ընդգծենք ու առանձնացնենք առաջինը փարքը զորությունը հայրենիքին հոգին եւ ճշմարտությունը անհատին սա է որ քրիստոնեությունը ապարքեվեց մեզ երկրորդ կարևոր իրողությունը հոգին եւ ճշմարտությունը անհատին։ Ə, Բնականաբար միշտ եւ բոլոր ժամանակներում քրիստոնեությունից առաջ դել Հայաստանում։ Միշտ էլ այս կարկախոսը եղել է կարևոր ու արժևորված փարքը զորությունը հայրենիքին։ Առաջին դեպքում, այս դեպքում մենք գործ ունենք ազգային գերակա շահի հետ, այսինքն ամեն ինչ ծառայում է ազգային շահին։ Սա շատ-շատ կարևոր է, բայց նաեւ երկրորդ բաղադրիչը հոգին եւ ճշմարտությունը անհատին ասելով նկատի ունենք այն իրողությունը, որ այդ հայրենիքը կոչված է լինելու հավիտենական։ Մարտն է, որ արարում է հայրենիքի համար այդ հավիտենականությունը, մարտն է, որ մեզանից յուրաքանչյուրն է՝ մեր պատկանելությամբ, հայրենիքին նվիրվածությամբ, սիրով, հոգատարությամբ, խնամքով բ բա, բարձր պատասխանատվությամբ մարտ անհատն է որ արարում է այդ հավիտենականությունը եւ ոչ միայն արարում է այդ հավիտենականությունը այլ նաեւ հայրենիքը իր համար միջոց է հնարավորություն է հավիտենական կյանքին արժանանալու եւ հավիտենականությունը շարունակելու ու այս առումով մեզ համար շատ կարեւոր է քրիստոնեության մեջ հենց այս շեշտադրումը որովհետև մենք գիտենք որ բոլոր մեր հաղթանակների բոլոր մեր ծրկերումների հիմքում եղել է եւ մնում է մարդ անհատի բարոյական նկարագիրը որովհետև մարդն է կերտում բոլոր այն հաղթանակները որը որ մենք ունենք մարդը իբրև անհատականություն Եվ սա չափազանց կարևոր է։ Այս քրիստոնեության բարակայքին հատկապես կարելի է շեշտադրել ու ընդգծել հենց այս հանգամանքը, որ քրիստոնեությունը մեզ տալիս է այդ ճշմարտությունը, տալիս է հոգին, տալիս է հնարավորություն այդ նույն ճշմարտությամբ սիրով, հոգատարությամբ վերաբերվել հայրենիքին, ոչ միայն հայրենիքին, այլ նաև մեր նմանին, մեր ազգակցին, մեր դրացուն, մեր բարեկամին և հայրենասիրությունը հենց այստեղ է որ ամբողջանում է եւ վերաարժեវորվում վերաիմաստավորվում է թե չէ շատ-շատ գեղեցիկ շատ կարելի է խոսել հայրենիքի մասին հայրենիքը ասելով շատ հաճախ մենք նկատի ունենք մեր երկիրը իր բոլոր դժվարություններով, հաղթանակներով, ծրկերումներով եւ ցախողումներով համդերց։ Բայց կա նաև մեկ ուրիշ հայրենիք, որ յուրաքանչյուրիս սրտում է, յուրաքանչյուրիս մտքում է, որին որ մենք կոչված ենք ճարայելու, այն հայրենիքը, որը որ մենք ուզում ենք լինի սրփագրված, ավելի զորեղ, ավելի հզոր բոլոր առումներով։ Եվ այդ հայրենիքը վերապրում ենք յուրաքանչյուրս, եթե մենք ունենք սեր մեր ազգացի նկատմամբ, մեկս մյուսի նկատմամբ, ունենք հոգատար վերաբերմունք, մեր շր, մեր շրջապատող, մեր բնության, մեր երկրի առհասարակ նկատմամբ։ Եվ բնականաբար՝ միայն խոսել հայրենիքի մասին դա դեռ հայրենասիրություն չէ, որովհետև այստեղ շատ կարևոր բաղադրիչ կա սերը այդ հայրենիքի նկատմամբ սերն է որ արժևորվում արժևորում է իմաստավորում է այն հայրենիքը որի որտեղ որ մենք ապրում ենք հետեւաբար քրիստոնեության կարևոր շեշտադրումներից մեկը այն է որ հայրենիքը պարզապես այդ հողը, ջուրը չէ որը մեզ հնարավորություն է տալիս ինչ որ կերպ մեր գոյությունը պաշտպանելու այս հայրենիքը, որի որտեղ որ, որ մենք ապրում ենք, մեր մշակութային, հոգևոր, բարոյական արժեքներով պիտի դառնա հավիտենական եւ մեզ ցույց տա հավիտենականության ճանապարը։ Ահա այն հոգևոր հայրենիքը, ասվածը, որը անմիջապես կապ ունի հայրենիքի յութական մեր պատկերացումների հետ եւ մեկը մյուսի հետ, մեկը մյուսից առանձին չեն, ընդհակառակը մեկը մյուսին լրացնող, մեկը մյուսով պայմանավորված իրողություններ են և այս առումով յուրականչուր մարտ քրիստոնեական վարդապետության լույսի ներքո իբրև անհատ կարևոր է եւ այդ մարտու անհատականությունը ընդգծվում է հատկապես իր բարոյական արժեքներով իր բարոյական կերպարով իր բարոյական նկարագրով իվերջո այս հայրենիքը шенածնող այս հայրենիքը զորացնող այս հայրենիքը ավելի ուժեղ եւ, եւ ամբողջական դարձնողը մեր մեր ցանկը յուրաքանչյուրս ենք ամեն մեկս իբրև անհատ իբրև անհատականություն մարտ ով ունի նկարագիր, բարոյական նկարագիր եւ քրիստոնեությունը հենց այս մարտուն է կերտում։ ու ոչ թե որ պարզապես երկրորդական պլան մղելով ազգային պատկանելությունը։ Անտակարակը քրիստոնեության մեջ շատ-շատ կարեւոր է պատկանելության դիտակցումը։ Հարցը այն չէ թե ով ումից լավն է, այս ազգը այն մյուս ազգից լավն է կամ այս ազգը մյուս ազգից ավելի զարգացած է կամ ոչ անթակար աստուհամար բոլորը հավասար են մենք ça գիտենք բայց աստուհը չփվելու եւ մեր քրիստոնեական կյանքը ձևավորելու կարեւոր պայմաններից մեկը պատկանելյության գիտակցումն է ով ենք մենք եւ ով է աստված հետեւաբար քրիստոնեությունը մեր հայրենիքում հաստատվելուց հետո տվեց մեզ հնարավորություն այս կարեւոր հարցերին պատասխան գտնելու ի՞նչ մշակույթի ենք մենք պատկանում ինչ առաքելություն մենք ունենք որն է մեր գերակա շահը նպատակները առասրակ, իպրև հայ, իպրև իպրև եւ նպատակները առհասարակ իբրև հայ իբրև անհատականություն իբրև քրիստոնեա եւ երբ որ մենք այս բոլորը միացулում ենք եւ դարձում ենք մեկ ամբողջականություն եւ որը որ այլ կերպ ձևակերպուի հայ քրիստոնեա ո զեվայկերվում է այս տերմինով ուրեմն մեզ համար շատ կարևոր է որ եւ հայ լինելը եւ քրիստոնյա լինելը իմաստավորեն բայց ոչ թե մեկը մյուսից առանձին առանձին այլ մեկը մյուսին լրացնելով հետեւաբար քրիստոնեության նպատակը մեզ ֆրկության araշնորթելն է հոգեոր ֆրկության araշնորթնելը երկընքի արխայություն araշնորթնելն է, է հայերենիքը այն հիմքն է որտեղ որ մենք կարողանում ենք մեր հոգու բրկությունը իրական դարձնել, որովհետեւ այդ նույն հայրենիքով մենք ձևավորում ենք արժեքներ։ Այդ նույն հայրենիքը մեր հոգևոր ապրումների բարոյական նկարագրի հայելին է։ Այնտիսին ինչ-ինչին մեր հայրենիքն է, դա նաև ցույց է տալիս, ինչպես ենք մենք վերաբերվում հայրենիքին։ Ինչ կա մեր հոգում, իշ կա մեր սրտում, արդյոք այդ ճշմարտությունը այդ հոգին կենսունակ են յուրաքանչյուրիս կյանքում թե ոչ։ Ոստի հայրենասիրությունը պարզապես խոսքեր չեն կամ ձևակերպում չի վերացական, այլ իրական ապրում, որ յուրաքանչյուրս կոճված ենք մեր հայրենիքը, մեր միջավայրը, մեր ազգակցի նկատմամբ ունեցած մեր վերաբերմունքը անընդհատ վերաարժևորելու, վերաիմաստավորելու ցիով։